Կառավարությունն իր ազեկում է։ Հայաստանի Հանրապետության կառավարության առաջնահերթ խնդիրներից են սահմանամերձ բնակավայրերում բնակության պայմանների բարելավումը, ծնելիության խթանումը եւ ժողովրդագրական իրավիճակի բարելավումը։ Այս ուղղությամբ գործում են աջակցության մի շարք ծրագրեր, որոնց հանրագումարում յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ մինչեւ 60 միլիոն դրամ պետական աջակցություն։ Մեր քաղաքացիներ Հայկի եւ Նարեի օրինակով հասկանանք, թե նրանք կյանքի որ իրավիճակում որքան աջակցություն կարող են ստանալ պետությունից։ Հայկը եւ Նարեն ամուսնացած են ու որոշել են սահմանամերձ բնակավայրերից մեկում իրենց տունը կառուցել։ Պետությունն այս իրավիճակում նրանց կօգնի սահմանամերձ բնակավայրերում տուն կառուցելու պետական աջակցության ծրագրով։ Սահմանամերձ գյուղերի ցանկը տեսնելու համար հեռախոսի տեսախցիկը կարող ես պահել այս QR նշանի վրա։ Նրանք դիմում են բանկ կամ վարկային կազմակերպություն տուն կառուցելու նպատակով հիպոտեկային վարկ ստանալու համար։ Ինչի մասին կազմակերպությունը տեղեկացնում է պետությանը։ Անհրաժեշտ պայմաններին բավարարելու պարագայում պետությունը հաստատում է Հայկին և Նարեին տուն կառուցելու նպատակով մինչև 16 միլիոն դրամ և տոկոսագումարների մարման համար ևս մինչև 12.7 միլիոն դրամ աջակցություն տրամադրելու հայտը։ Այսպիսով անհատույթ աջակցությունը կարող է կազմել մինչև 28.7 միլիոն դրամ։ Հայկը և Նարեն պետք է վերանորոգեն իրենց տունը, ընդ որում տունը կարող է լինել թե նորակառույց և թե ոչ, ինչի համար որոշել են վարկ վերցնել։ Վերանորոգման հարցում ևս պետությունը նրանց կոժանդակի էներգաարդյունավետ վերանորոգման աջակցության ծրագրով։ Պետությունը կաջակցի վերանորոգման վարկի տոկոսադրույքի սուբսիդավորման եղանակով։ Աջակցության չափը կարող է հասնել մինչև 5.7 միլիոն դրամի։ Կարևոր է իմանալ, որ այս ծրագիրը գործում է ոչ միայն սահմանամերձ բնակավայրերում, այլև Հայաստանի ամբողջ տարածքում։ Նախորդ ծրագրի հետ համադրած պետության աջակցության չափը այսպիսով կարող է կազմել մինչև 34.4 միլիոն դրամ։ Այն իրավիճակում, երբ Հայկի և Նարեի երազանքի տունը կառուցելու համար անհրաժեշտ է ավելի շատ գումար ու ստիպված են 16 միլիոն դրամից ավել հիպոտեկային վարկ վերցնել, պետությունը երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության աջակցության ծրագրով կաջակցի նաև այդ ավել մասը մարելու հարցում։ Մասնավորապես, եթե նրանք ունեն երկու անչափահաս երեխա, ապա պետությունը որպես աջակցություն կտրամադրի մինչև 1.5 միլիոն դրամ հիպոտեկային վարկի մայր գումարի մարման համար։ Եթե ընտանիքը ծրագրին դիմելու պահին ունի 3 երեխա, ապա պետությունը մայր գումարի մարման համար կհատկացնի մինչև 2.250.000, իսկ եթե 4 և ավելի երեխա, ապա մինչև 3 միլիոն դրամ։ Այն իրավիճակում, երբ Հայկը և Նարեն պատրաստվում են ունենալ նոր երեխաներ, ապա բացի նշված ծրագրերից պետությունը նրանց կդրամատրի հավելյալ աջակցություն նոր երեխայի ծնվելու դեպքում։ Առաջին և երկրորդ երեխաների ծնվելու դեպքում պետությունը յուրաքանչյուր անգամ կհատկացնի մինչև 750.000 դրամ հիպոտեկային վարկի մայր գումարի մարման համար։ Թվով 3-րդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծննդի դեպքում յուրաքանչյուր անգամ պետությունը կհատկացնի մինչև 3 միլիոն դրամ մայր գումարի մարման համար։ Ընդ որում կարևոր է իմանալ, որ ընտանիքը պայմաններին բավարարելու դեպքում կարող է միաժամանակ օգտվել վերոնշյալ աջակցության բոլոր ծրագրերից։ Նախորդ ծրագրերի հետ համադրած պետության աջակցության չափը կարող է հասնել մինչև 43.4 միլիոն դրամի։ Բնակարանային ապահովման ծրագրերից զատ պետությունը Հայկին և Նարեին առանձին աջակցություն կտրամադրի նաև երեխա ունենալու կապակցությամբ, երեխայի ծննդյան միանվագ նպաստի տեսքով։ Նպաստի չափն առաջին և երկրորդ երեխայի դեպքում 300.000 դրամ է, երրորդ և չորրորդ երեխայի համար 1 միլիոն դրամ, իսկ 5-րդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծնվելու դեպքում տրամադրվում է 1.5 միլիոն դրամ։ Բացի միանվագ նպաստը, երեխա ունենալու դեպքում պետությունը ծնողին տրամադրում է նաև մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստ, որը արձակուրդում գտնվող գյուղաբնակ ծնողի համար կազմում է ամսական 69.000 դրամ։ Եթե օրինակ առաջիկայում ծնվեն Հայկի և Նարեի առաջին և երկրորդ երեխաները, ապա պետությունից կարող են ստանալ շուրջ 3 միլիոն դրամ խնամքի աջակցություն, իսկ եթե օրինակ ծնվեն Հայկի և Նարեի երրորդ և չորրորդ երեխաները, ապա բացի 2 տարեկան երեխայի խնամքի նպաստը, պետությունը նրանցից յուրաքանչյուրի հաշվով տրամադրելու է նաև ամսական 50.000 դրամ աջակցություն մինչև երեխաների 6 տարին լրանալը։ Այսպիսով սահմանամերձ գյուղում տուն կառուցող, վերանորոգող ու երեխաներ ունեցող Հայկի և Նարեի ընտանիքն իրենց հասանելի պետական աջակցության ծրագրերով կարող է ստանալ մինչև 56 միլիոն դրամ աջակցություն։ Այն դեպքում, երբ Հայկը Հայաստանի Պաշտպանության նախարարության սպայական կամ ավագ ենթասպայական կազմերի պայմանագրային զինծառայող է և սահմանամերձ բնակավայրում տուն կառուցելու համար հավելյալ հիպոտեկային վարկ է վերցրել, ապա պետությունը մատչելի բնակարան զինծառայողներին ծրագրի շրջանակում կտրամադրի ևս 2.5 միլիոն դրամ որպես կանխավճար ու 5%-ային կետով կսուբսիդավորի վարկի տոկոսադրույքը։
Այս ամենի հետ մեկտեղ, եթե Հայկը եւ Նարեն գրանցված աշխատող լինեն, ապա կարող են օգտվել նաեւ հիպոտեկային վարկի տոկոսագումարների չափով եկամտային հարկի վերադարձման աջակցությունից, ինչպես նաեւ կոմունալ վճարների մասնակի փոխհատուցման եւ անշարժ գույքի հարկի ամբողջական փոխհատուցման արտոնություններից։ Այսպիսով, համադրելով նշված աջակցության ծրագրերը, պետական աջակցության ընդհանուր չափը մեկ ընտանիքին 5-6 տարվա ընթացքում կարող է հասնել եւ նույնիսկ անցնել 60 միլիոն դրամը։ Հայկի եւ Նարեի ընտանիքի նմանությամբ քո ընտանիքը եւս կարող է ստանալ մինչեւ 60 միլիոն դրամ պետական անհատույց աջակցություն, այսինքն առանց վերադարձնելու պայմանի։ Կառուցիր տունդ, պետությունը սատար կկանգնի։